Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, սիրելի ժողովուրդ, փետրվարի 28-ին ազգային ժողով է ներկայացվել Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույց։ Սա կարևորագույն փաստաթուղթ է, որն իհարկե առաջկայում մանրամասն կքննարկվի ազգային ժողովում։ Զեկույցի խորհրդարանական քննարկումներից առաջ պատե համարեցի հրավիրել նաև այս ասուլիսը նախորդ տարվա արդյունքների և խնդիրների, ինչպես նաև արտաքին և ներքին քաղաքական ընթացիկ վիճակի մասին լրագրողների հետ հարցուպատասխանի ժանրով խոսելու համար։ Վերադառնալով զեկույցին, նշեմ, որ 2022 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության առանցքային մարտահրավերը շարունակում է մնալ արտաքին անվտանգության ապահովումը։ Աշխարհքաղաքական խորացող անկայունությունը, աշխարհակարգի և միջազգային անվտանգության ոլորտներում ակնհայտ դարձող անորոշություններն ու լարվածությունները ավելի են սրում Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության սպառնալիքները։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի կողմից սանձազերծված հերթական ագրեսիան ընդդեմ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի ինքնիշխան տարածքների շարունակվող օկուպացիան, նոր ագրեսիայի չվերացող վտանգը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորված չլինելը, ադրբեջանական զինուժի ներխուժումները Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակխմբի պատասխանատվության գոտի, Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, Լեռնային Ղարաբաղի բնական գազի և էլեկտրական էներգիայի մատակարարումների դադարեցումները և դրանց հետևանքով Լեռնային Ղարաբաղում ծայրառած հումանիտար, էներգետիկ և բնապահպանական ճգնաժամերը Հայաստանի կառավարությանը թույլ չեն տվել լիարժեք կենտրոնանալ զարգացման օրակարգերի իրագործման վրա։ Այսուհանդերձ 2022 թվականը դարձել է լայնածավալ բարեփոխումների տարի։ Կառավարությունը որդեգրել է անվտանգային մարտահրավերների պայմաններում բարեփոխումների, պետական ինստիտուտների կայացման և հանրապետության զարգացման օրակարգից չշեղվելու քաղաքականություն։ Արդյունքում 2022 թվականը ամփոփվել է վերջին 15 տարիների համար աննախադեպ 12.6% տնտեսական աճով։ 2022 թվականին պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 926 միլիարդ դրամ, որը 2017 թվականի նկատմամբ ավել է 768 միլիարդ դրամով կամ 2 միլիարդ 20 միլիոն ամերիկյան դոլարով կամ 66.3%, իսկ 2018 թվականի նկատմամբ 670 միլիարդ դրամով կամ 1 միլիարդ 820 միլիոն ԱՄՆ դոլարով կամ 53%։ 2022 թվականին շարունակվել է գրանցված աշխատատեղերի թվի աճ։ Դեկտեմբերին գրանցվել է աշխատատեղերի Հայաստանի պատմության բացարձակ ռեկորդ 704 000 աշխատատեղ։ Սա նշանակում է, որ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ստեղծվել է 156 431 աշխատատեղ։ 2022 թվականին գործազրկությունը նվազել է և կազմել 13%, 2018-ի 19%-ի համեմատ։ Ընդ որում 2022 թվականի երրորդ երրամսյակում Հայաստանում գործազրկության մակարդակը կազմել է 11.6%, որը վերջին 14 տարիների ընթացքում ամենացածր ցուցանիշն է։ 2022 թվականի ընթացքում ֆիզիկական անձանց հիպոտեկային վարկի տոկոսների գծով վերադարձվել է 36.5 միլիարդ դրամ եկամտային հարկ, որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցում է 31.8 միլիարդ դրամով կամ շուրջ 680%։ ծրագրի շահառուների թիվը 2022 թվականին կազմել է 29.197 անձ,
որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցել է 25,176 անձով կամ 626%-ով։ Սա նշանակում է, որ 2018 թվականից ի վեր մոտ 25,176 ընտանիք նոր բնակարան է ձեռք բերել նորակառույց շենքերում։ 2022 թվականին մեկնարկել և շահունակվել են ինստիտուցիոնալ բարեփոխումները զինված ուժերի, արտաքին և ներքին անվտանգության, կրթության և գիտության, առողջապահության, պետական կառավարման և տեղական ինքնակառավարման, տարածքային համաչափ զարգացման, տրանսպորտի, էներգետիկայի, բարձր տեխնոլոգիաների, հակակոռուպցիոն քաղաքականության, ժողովրդավարության և մարդու իրավունքների, դատաիրավական և այլ համակարգերում։ Կառավարությունը շարունակել է բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականություն վարել։ Այսուհանդերձ չլուծված է մնում առանցքային խնդիրը՝ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության երաշխավորումը։ Մեր գնահատականն այն է, որ այս հարցի մեկ քայլանոց լուծում գոյություն չունի։ Այս հարցի լուծման համար անհրաժեշտ է միջազգային, տարածաշրջանային, ռազմաքաղաքական, ներքաղաքական իրադրության խորը վերլուծություն և դրանից բխող քայլեր։ Կառավարությունը որդեգրել է հենց այս քաղաքականությունն ու գործելակերպը, գիտակցելով, որ ստեղծված իրավիճակը երկրի համար առաջ է բերում լրջագույն սպառնալիքներ և լրջագույն հնարավորություններ։ Մեր խնդիրն է ըստ այդմ կառավարել սպառնալիքները և օգտագործել հնարավորությունները։